Արամ Ֆիլիպոսյան ասում է մենք գնում ենք դասարաններ։ Արամուսի միակ դպրոցի աշակերտները այսօր ծնողների հետ են դասի եկել։ Ծնողական ժողով չէ, դասադուլ է։ Ես որպես տատիկ երևի շաբաթներով կմնամ ստեղ, երեխեքին կղեկավարեմ, որ դասադուլ լինի դաշտի։ Հինգշաբթի տնորենի թափուր պաշտոնի համար մրցույթում 4 թեկնածուներից 2-ը հավասար ձայներ ստացան։ Այս դեպքում արդեն ընտրությունը փոխվարչապետինն է։ Նա դեռ փաստաթուղթը ձեռքը չի վերցրել, արամուսցիներն արդեն իրենց ընտրությունը կատարել են։ Դեմ չենք մյուս թեկնածուին։ Ուղղակի մեր պահանջն է, մեր ընդհանուր ծնողական, այսպես խորհրդի պահանջ, համայնքի նույնիսկ պահանջն է, որ Ֆիլիպոսյանը նշանակվի այս պաշտոնում։ Պատվի հարց է. Ինչու պետք է արամուսցիների մեջ ապրածը, նրանց սովորույթներին ծանոթ մարդը փոխտնորեն մնա, Կողքի գյուղի դպրոցից եկածը տնորեն։ Նա գիտի, որ երեխա հետ ինչպիսի վերաբերմունք ցույց տա։ Ուր մնա ցանկացած երեխա, եթե հիվանդ է, նա պետք է հասցնի տուն իրա մեքենայով։ Մենք նեղված ենք լինում, նա մեզ խորթ էր տալիս, մեզի ասում էր, դուք միշտ պետք է կանգուն լինեք և չթուլանաք։ Դասի ժամին ուսուցիչներն էլ դասարաններում չեն, մոտ 20 տարվա փոխտնորենին են ուզում տնորենի պաշտոնում տեսնել։ Ունեք ժխտու աղջիկներ, ժխտու մեր կոլեկտիվը կանչեմ, թե բոլորը համաձայն։ Ձայնը դպրոցից կառավարություն հասցնելու ամենաարագ միջոցն են ընտրել։ Ժամանակներն այնպես են, որ հասկանում ենք դասադուլ է, հացադուլ է, չգիտեմ ինչ է, դուլդուլներով հասնում են մարդիկ կամ չեն հասնում։ Տնորենի ժամանակավոր պաշտոնակատարը համոզված է, հասնելու են, դաս լինելու է։ Ես հարցը պատրաստում եմ, որ ապահով եմ երեխային, ես դասակարգեցի շարունակել վարշավա։ Դրամադրված ենք, թե հիմա մենք հոգեպես պատրաստ չենք դասն լինել, հալնենք դասարանը նստենք դասանելու համար, բայց դաս չենք կարողանենք։ Լիլիթ Սարգսյան, Գայան Մովսիսյան, Ջուլիետա Մարկարյան, Հայլուրի համար։